Հայկական կողմի հետախուզական տեղական տեղազնումները ճշտել էին թշնամու 20-ից ավելի նշանակետերը, որը ենթադրում էր արևիների դեմ հարձակում 4 հիմնական ուղություններ. 26-ի հյուսիսային ճակատը, Շուշիի ազատագրման մարտական գործողությունների հիմնական ուղություններից էր. Հետախուզական վաշտերը այլ ջոկատների հետ Վալերի Չիչյանի ընդհանուր հրամանատարությամբ խնդիր ունեին գրավել 1006, 1200, 1298 և 3 բարձունքները և ամրանալ ճանապարհների խաչմերուկի բնակագծում, պահեստային ուժերի օգնությամբ հսկողության տակ առնել Շուշի քաղաքի ծայրամաս։ Շոշի արևելյան ուղղության մարտիկների առաջադրանքը առավել դժվարին էր, քանի որ բնականից անառիկ բնակցերում ազերիների պաշտպանությունը ճեղկելը ու առաջ ընթանալը հայ մարտիկներից պահանջում էր բացառիկ որակական խառնամարտք։ Մայիսի 8-ի գիշերը անառիկ բերդապարիս բնվաճելու անվարան մղումով Շոշ գյուղում հարձակման էին պատրաստում անձնուրաց խիզախ հայորդիները։ Ձախ թևում Արգամի հրամանատարությամբ Շոշի ինքնապաշտպանության ջոկատներ, կենտրոնում Բանտի ուղությամբ Աշոտ Ղուլյանի հրամանատարությամբ առաջին վաշներ, իսկ աջ թևում Ռուսլանի ընդհանուր հրամանատարությամբ գործող հատուկ հետախուզական խմբեր։ Դաշնակցության վաշտի Ջուղայեցի Հրանտի և Արարատի Գրիգորի դասակները Մոստ խմբի հետ աջակցող ուժերի դիրքերում է։ Լաչինի հարավային ուղությամբ շարժվող վաշտերի ծրագրերը հետևյալն են։ Գրոհային մարտերով առաջ խաղանալ փոքր Քիլս, Նաբիլար Զարիսլու և Լիսագոր ուղություններով։ Երկրորդ և երրորդ վաշտերից Հրանտի ու Աշոտի մարտիկները ավետարանած գյուղի, Էջմիածնի հայկի դաշնակցական դասակները պետք է վնասազերծեին Քիրսի ստորոտի ադրբեջանական ռազմական հենակետերը, որտեղից գրադի արկելը ռմբակոծում էին Ստեփանակերտ։ Սղնախի անտառներում Ժիրայր Սեֆիլյանի հրամանատարությամբ դաշնակցական վաշտերը նախապատրաստվում էին Զարիսլու Լիսագոր ռազմավարական բարձունքների գրավման։ Տղերքը ուրախ էին, տղերքը Շուշի էին գնում, հայոց հինավուրց տունը, ու երգն էր նրանց շուրթերին, ու երգի մեջ կրակոց կար։ Շատ ու շատ հետո իրենց պապերի վարկը արժևորելիս ապագայի սերունդները հիմնավոր պատճառներ կունենան հասկանալու, որ իրենց պապերը ապրելու իրավունքը ձեռք են բերել անլուրջ մաքարումով ու նվիրումով։ Դեպի Շուշի գնացող տղաները երգում էին, ու այդ երգի մեջ կրակոցի հաղթական որոտ կար։ Հյուսիս Արևմտյան Ջանհասան Քյոսալար հարձակողական ուղության նպատակը հակառակորդին մոլորեցնելն էր, շեղել ազերիների ուշադրությունը և հաջող հարձակման դեպքում ճնշել Կարագյավ և Ջանհասան գյուղերի կրակակետերը։ Այդ գործողության իրագործումը հանձնարարված էր Բադարա Այգեստան գյուղերի ստորաբաժանումներին, Կումայրիի Հրանտ Վաչո և դիվերսյոն հետախուզական խմբերի Սեյրան Օհանյանի ընդհանուր հրամանատարության։ Ամեն մանրուկ ճանասիրաբար հղկված էր, և հույսի հաղթության ու հերոսության ճամփաները տանում էին դեպի Շուշի։ Հայ զինվորը մկրտություն և օրհնանք էր ստանում, ու հեռվում նրան էր սպասում իր մարտական խիզախում։ С победой Шушо я связываю то, что мы из разрозненных отрядов неумение воевать по правилам войны
из отдельных отрядов вли создали подразделения, роты, батальоны, полки, создали боеспособную силу самообороны Арцаха, армянскую армию Карабахскую, которая самостоятельно сумела решить такую задачу, как поломать хребет военной машины Азербайджана. И эта мощь, которая сформировалась в период до Шуши, и в Шуше показала свою силу, продолжала набирать и позволила сейчас Арцах быть независимой. Азарин нагарурин насун Иркут ваканы Майси Йотикес Гишерин, Арачапах Гаци Галхавор Харманатаракан Храматум, Халяхангвец Шушии Азатагарман Горцовцюн. Ну что, открываем огонь, нет? Да, конечно. Ну давай, цель 108. Посмотри еще раз на карту. Вот там же. Садовой того же места. Побыстрее. Вон, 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 видишь? Все 40 подряд. Все подряд. Подсели 108 огонь. Побыстрее. Хова чиракан баскинек спас. Куйру хулашхара мер датин антериак артын кани-кани анкам мер вохпи меч и шахну бажин нер пандру. Мер нахатак каджеры кезен вастагэл ахтака наварт. Мер виравору царав сартера код арманин спасен. Матки ту хокут пахтава царавар дроша, гимнадир ерортуцян суп подгама, хохушку заркине спас. Малибелиюм, вейсалуюм, кичан сархавендум, джартарара тесавку камки хазурутюна. Гарадаглуюм, горш гайлера горш диакнер дарцан, у кентани мнацацнеле, ко асцуны им паштум, у хзорицарт кянкму.